Պարոն Խուտքան, ձեր թույլտվությամբ ձեր առաջադրման մասով տեղեկություններ կան, որ դուք համաձայնվել եք սահմանադրական դատարան իշխանությունների, քաղաքական իշխանությունների պայմանավորվածություն եք ունեցել, սահմանադրական դատարան գնալ միայն այն դեպքում, երբ որ դառնաք սահմանադրական դատարանի նախագահ։ Արդյոք նման պայմանավորվածություն եղել է, թե ոչ։ Նախ շնորհակալություն եմ հայտնում, որ այսքան համբերատարություն ունեցաք եւ սպասում եք եւ փորձում եք հանրությանը որոշակի տեղեկատվություն ներկայացնել Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության գործընթացի հետ կապված։ Ասեմ, որ գործող սահմանադրությամբ էականորեն փոփոխվել է Սահմանադրական դատարանի կազմը համալրելու ընթացակարգը եւ ներկայումս այդ ընթացակարգի համաձայն Սահմանադրական դատարանը պետք է ունենա նաև դատավորներ, որոնք առաջադրվում են դատավորների ընդհանուր ժողովի կողմից։ Մենք ունենք մեկ դատավոր առաջադրված եւ ընտրված, պարոն Արման Դիլանյանը, եւ հիմա հերթը երկրորդին էր վերաբերվում։ Եվ ընդհանուր ժողովը կարող է առաջադրել միայն եւ միայն դատավորների։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր հարցին, արդյոք կան որևէ պայմանավորվածություններ, որևէ նախնական քննարկումներ, պաշտոնապես հերքում եմ, պաշտոնապես հայտարարում եմ, որ այդպիսի քննարկումներ եւ հավաստիացումներ չեն եղել, չեն կարող լինել, որովհետեւ տեսեք, քանի գործընթաց պետք է անցնի տեխնացում, դատավորների ընդհանուր ժողով, դատավորների ընդհանուր ժողովում փակ գաղտնի քվեարկություն, փակ գաղտնի քվեարկության պարագայում X կամ Y անձի ընտրություն, երկրորդ փուլ ներկայացում տեխնացուին ազգային ժողովում փակ գաղտնի քվեարկություն եւ ընտրություն այդ քվեարկության արդյունքներով եւ Սահմանադրական դատարանի նախագահն էլ ըստ ներկայումս գործող կարգավորումների ընտրվում է Սահմանադրական դատարանի դատավորների կողմից։ Դուք տեսեք, քանի փուլեր կան։ Արդյոք որևէ պայմանավորվածություն այս պայմաններում կարող է աշխատել, թե ոչ։ Եվ պաշտոնապես հայտարարում եմ, որևէ նման քննարկում կներեք ձեր տեխնատության հետ կապված եզրակացություններ տվել։ Թույլ կտվեք խոսքս ավարտեմ, նոր շարունակեք։ Ինչ եք հարցնում։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը հատասական եզրակացություն է տվել ձեր շրջանում։ Բարեվարկությանը եւ կասկածի տակ է դրվել ձեր անաչառությունը հետագայում բարձր դատանում աշխատելու որպես Ուրեմն հարգելի լրագրողներ, նախ այո, յուրաքանչյուր նման գործընթաց սկսելուց առաջ տեխնացուն պետք է լրացնի բարեվարկության համապատասխան հարցաթերթի, որը եւ իմ կողմից կատարվել է եւ ներկայացվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացությանը ես որևէ կերպ ծանոթ չեմ էլ կարող ծանոթ լինել, որովհետեւ ըստ օրենքի ինքը, այո, ճիշտ ասացիք, գաղտնի է եւ դա տրամադրվում է միայն ընտրություն կատարող անձանց։ Ես ընդհանրապես կարող եմ տեղեկացված լինել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ենթադրյալ կարծիքի մասին միայն այն կտորից, որը ես տեսել եմ մամուլով ձեր կողմից տրված նյութերում։ Բայց ձեր կողմից տրված, այսինքն մամուլում հայտնված տեղեկատվությունը այնպիսին է, որ ինձ մոտ խիստ կասկածներ է առաջացնում, թե արդյոք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից կարող էր նման որակի վերլուծություններ։ Ինչ նկատում եք այն վճիրները, որոնք հիմքեր են ներկայացնում։ Հարգելի լրագրողներ, մի վարքյան, թույլ տվեք ես խոսքս ավարտեմ եւ եթե որևէ բան ձեզ չի բավարարի, նոր հարցը կշարունակեք։ Ես ազգային ժողովի ամբիոնից ներկայացրեցի մասնավորապես մեկ օրինակ, Meltex ՍՊ-ի գործին վերաբերվող օրինակը։ Եվ իմ մոտ տարակուսանք էր առաջանում, արդյոք այն մարդիկ, ովքեր դատավոր խնդրանին մեղադրում են խախտումներ թույլ տալու եւ հեռուստաընկերությունը փակելու մեջ, կարդացել են Եվրոպական դատարանի համապատասխան վճիռը, թե ոչ։ Եվրոպական դատարանի համապատասխան վճիռը վերաբերվել է հետեւյալին, որ արդար դատաքննության իրավունքի որևէ խախտում դատավոր խնդրանի գործով տեղի չի ունեցել։ Ընդհակառակը դատավոր խնդրակայանը, որը տնտեսական դատարանում էր այդ ժամանակահատվածում աշխատել, ինքը ստեղծել է
համապատասխան միջավայր, զենքերի հավասարություն է ստեղծել կողմերի համար մրցակցելու տեսանկյունից։ Նրա կողմերի ներկայացված բոլոր միջնորդությունները քննության են առնվել եւ միջնորդությունների պատասխան է տրվել։ Դատարանի Իսկ դուք կլսեք արձանագրել է, որ հեռուստաընկերության լիցենզիայի տրամադրում մեջը հանդիսացել է միջամտություն հեռուստատեսության, տեղեկատվության և գաղափարներ տարածելու ազատության ինֆորմացիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացությունը։ Ես ներողություն եմ խնդրում, իսկ դուք ինքներդ կարդացել եք, ձեզ հասանելի դարձել եք։ Հասանելի է դարձել, ես եմ գրել ես։ Իսկ որտեղից է դա հասել։ Պահունդարյան, Պահունդարյան, մի շարք լրագրողների հասանելի է դարձել։ Եթե դուք լսեցիք իմ խոսքի առաջին մասը, լսեցիք նաև երկրորդ մասը, թե ինչ է։ Այսինքն ըստեյության հանձնաժողովի կարծիքի հետ։ Ես հանձնաժողովի կարծիքը չեմ կարդացել եւ ես հանձնաժողովի կարծիքը չեմ տեսել, իսկ այն ինչ որ արձանագրվել է մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճռում, եվրոպական դատարանի վճռում դատավորի գործողությունների մասով որևէ բացթողում չի արձանագրված եւ ընդհակառակը ֆիքսվել է, որ արդար դատականության իրավունքի որևէ խախտում տեղի չի ունեցել կոնկրետ դատավոր ասում է, որ ամեն պլյուս հեռուստաընկերության դիմում։ Հարգելի լրագրողներ։ Cinemax ընկերության այդպիսով նախամերժել եք, այդպիսով նախապատվություն տալով պետրեգիստրում այդ պահին չգրանցված Argus հեռուստաընկերությանը։ Ես չեմ կարող մեկնաբանել, թե այդտեղ ինչ է գրված։ Ես նորից եմ ասում, ես ծանոթ չեմ դրան։ Ես ներկայացնում եմ այն, ինչ իրականում գոյություն ունի։ Կարող եք բացել մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռը ընթերցնել։ Պահունդարյանից չեք արդյոք որ այդ եզրակացությունից հետո ձեր ընտրվելը այսպես կասկածի տակ է դրվում, որովհետև այնտեղ կար նաև մի քաղաքացու հետ կապված գործի նկարագրություն, որտեղ դարձյալ իրավունքների խախտում է, արդար դատաքննության իրավունքի խախտում է արձանագրել մարդու իրավունքների եվրոպական դատարանը։ Այսինքն այս եզրակացությունը ձեր ընտրության վրա բացասական չի անդրադառնա ձեր Ես չեմ կարող գնահատականը տալ, ինչպես կանդրադառնա, որտեղ այդ կարծիքը ընդհանրապես падգամավորներին տրված կարծիք է եւ դա պետք է ուղղորդի падգամավորներին, եթե падգամավորները կգտնեն նաև իրենց հարցու պատասխանի ժամանակ չեն ստանա բավարարող պատասխաններ եւ կգտնեն, որ չէ, դա խոչընդոտ է ընտրությունը իրենցն է, ես չեմ կարող որևէ կերպ ներազդել այդ Առերևի ձեզ մեղադրում են նաև պարոն Խուկարյան, ձեր մի շարք որոշումների վճիռների արդյունքում ընդդեմ Հայաստանի որոշումներ է կայացել։ Սրանց հետ կապված ինչ կասեք, որոնց Սրանց հակակոռուպցիոն խոսքը գնում եզրակացության համաձայն։ Ես ընդհանրապես կարող եմ վերլուծել, թե մամուլում ինչ գործերի մասին է խոսվել, ու դրա հիման վրա։ Եվ խոսք գնում էր թեղուտի գործերի մասին։ Խոսք գնում էր նաև թեղուտի գործերի մասին։ Եվ եթե այն ինչ որ ֆիքսված էր մամուլում վերցնեք կետ առ կետ վերլուծեք, կհամոզվեք, որ գործերի մի շարք կա, որ ընդհանրապես ես որևէ մասնակցություն չեմ ունեցել մեկ։ Գործերի մի շարք կա, որ ընդհանրապես պետք է վերլուծել, թե իրական խախտումը, եթե տեղի ունեցել, որ ատյանի թերացումների արդյունքում է տեղի ունեցել։ Մենք պետք է հիշենք մեկ բան։ Այո, դատավորի մասնագիտական որակի մասին շատ ավելի լավ խոսում է նրա առաջին ատյանում իրականացրած գործառույթները։ Իսկ ինչ վերաբերում է վճռաբեկ ատյանին, ապա վճռաբեկ դատարանը ինքը կաշկանդված է բողոքի հիմքերով եւ հիմնավորումներով։ Նա չի կարող բողոքի հիմքերից եւ հիմնավորումներից դուրս գալ եւ փորձի լուծում տալ այն խախտումների վերաբերյալ, որ ինքն է տեսնում։ Ասում է, որ դուք որևէ մեղավորություն չունեք այդ որոշումների հետ կապված։ Հարգելի լրագրողներ, ես նորից եմ կրկնում, ես կարող եմ ընդհանրապես փաստերով խոսել, կոնկրետ գործում առկա նյութերով խոսել։ Եթե կա վճռաբեկ դատարանի որոշում վճռաբեկ բողոքը վարույթ ընդունելը մերժելու կամ վերադարձնելու մասին, դա նշանակում է, որ բողոքը չի բավարարել օրենսդրությամբ սահմանված անհրաժեշտ պայմաններին, որպեսզի այդ բողոքը վարույթ ընդունվի։ Իսկ թեղուտի գործերի որոշակի խումբ, որը մատնանշված էր մամուլում, որ իմ մասնակցությունն է եղել, իմ մասնակցությունը նաև չի եղել։ Դրա համար եմ որոշակի վերապահումով մոտենում, արդյոք հանձնաժողովի կողմից նման վերլուծություններ է տրվել, թե ոչ։ Պարոն Խուկարյան, Խուդյանի գործի հետ կապված, որը մի 19 միլիոն բավարարել է ամեն դեպքում, որ Զարի ունեզրկման գործում ասում են, որ Նորից մամուլում արտա տեղեկատվության համաձայն երկու գործարարների մասին է խոսվում, եթե չեմ սխալվում, Սիրիայահայ գործարարների մասին է խոսվում։ քաղաքական տանիքի իրականացնող Սարգսյանը
Ասում եմ, որ իրենք են Ես նման տեղեկատվություն չունեմ, որևէ մեկը ինձ վրա, որպես դատավորի որևէ ազդեցություն ոչ ունեցել, ոչ իմ կարող է ունենալ, եւ հավատացած եղեք, որ որևէ դատավոր, որևէ մեկի քինքին հաջող արդարադատություն չի իրականացնում։ Ես չեմ ընդունում այդպիսի դատավորի կերպարը, մեկ եւ երկրորդ։ Չկա մեզ մոտ այդպիսի։ Ըստ էության, Գործի հետ կապված ինչ վերաբերվում է, օրինակ, ես ինչքան գիտեմ, Խուդյանի գործով բավականին բազմաթիվ վեճեր են եղել, թե սնանկության վարույթին առնչվող, թե քրեական գործերին առնչվող, թե քաղաքացիական գործերին առնչվող։ Ես հիմա կոնկրետ գործերը չեմ կարող վերլուծել, բայց այսպես ասեմ, Խուդյանի գործերով կայացված դատական ակտերը օրինական ուժի մեջ մտածեն եւ դրա վերաբերյալ որևէ դիրքորոշում ես չեմ կարող հայտնել։ Մյուս իրահայ գործարարը Հայկ Այսինքն ընդունում եք, որ ոչ չեմ ընդունում։ Այն ինչ որ ինչի չեք հայտնում դերքորոշում։ Դուք մերժել եք գործարարին այլ միջպետական դատարաններ շահեր։ Հարգելի լրագրող։ Կամերաների հետ Հարգելի լրագրող, ես նորից եմ կրկնում, ես հայտնեցի իմ դիրքորոշումը, եթե կա օրինական ուժի մեջ մտած դատական ակտ, եթե կա համապատասխան վերաբերմունք, ապա յուրաքանչյուր դեպքում մենք պարտավոր ենք վերլուծել, թե ինչպիսին է եղել Վճռաբեկ բողոքի բովանդակությունը, ինչպիսին է եղել Վճռաբեկ դատարանի վարքագիծը այդ բողոքի կապակցությամբ։ Այսինքն ապրիորի ասել, որ խախտում է տեղի ունեցել, ես դա ճիշտ չեմ համարի։ Օրինակ, մյուս գործարարի պարագայում ասում են, որ Խունդկայանի թեթև ձեռքով տեղի ունեցել խախտումներ, բայց խնդրեմ, բացեք եւ տեսնեք ընդհանրապես Խունդկայանը այդ գործի քննությանը մասնակցություն ունեցել է թե ոչ։ Կպարզեք այդ գործի կապակցությամբ էլ բազմաթիվ որոշումներ կարող եք վեր հանել եւ տեսնել, որ դատավոր Խունդկայանը դրա չի մասնակցել։ Այսինքն եւ Սիրիահայ կներեք, Սիրիահայ մյուս գործարարի հետ կապված, եթե դուք ուսումնասիրեք նաեւ որոշումները, ինչ եմ ասում, յուրաքանչյուր դեպքում պետք է փաստերը վեր հանել, փաստերով վերլուծություն անել։ Եղել է Վճռաբեկ բողոք, որի Վճռաբեկ բողոքի ընդունումը մերժվել է, սակայն կազմում երկու դատավոր համամիտ չեն եղել այդ լուծմանը եւ ունեցել են հատուկ կարծիք, այդ թվում նաեւ ես, բայց մամուլում տեղեկատվությունը գնում է այն կոնտեքստով, որ դատավոր Խունդկայանի թեթև ձեռքով տեղի ունեցավ անօրինականություն։ Կոռուպցիայի դեմ պայքարի հանձնաժողովը, որ ներկայացրել այդ հիմքերը եւ դուք ասում եք, որ պատառիկներին եք ծանոթ մամուլի հրապարակումների միջոցով, հիմա դուք դրանից հետո ինչ եզրահանգման եք եկել, այսինքն այսքան հիմնավորում եք, որ դուք առնչություն չունեք կամ ձեր մեղավորությունը չկա, սա ինչ է նշանակում, որ հանձնաժողովն է սխալվել, չի խորացել փաստերի մեջ, ինչ եք մտածում հանձնաժողովի եզրակացության մասին։ Ես որևէ բան չեմ մտածում, որտեղ ծանոթ չեմ հանձնաժողովի եզրակացությանը։ Վերլուծեցիք նոր որոշ հատվածներ։ Երբ որ ես կունենամ հանձնաժողովի եզրակացություն, եթե իհարկե այդ հնարավորությունը կունենամ կծանոթանամ, նոր ծանոթ երևույթի մասին ես կարող եմ իմ դիրքորոշումը հայտնել։ Որը կարող է ձեր ընտրվելու վրա ազդել բացասաբար։ Որևէ գնահատական չեմ կարող տալ, որտեղ ես դատողություն չեմ անի մի երևույթի մասին, որին ինքս անձամբ ծանոթ չեմ։ Խունդկարյան, ձեզ մեղադրում էին առերևույթ կաշառք վերցնելու մեջ ձեր պաշտոնավարման ընթացքում, այդ մասին նաև խոսեց Հայաստանից դուրս գտնվող Մամել Տեր-Առաքելյանը, հին Երևանի սեփականատեր։ Հիմա դուք այս մասով ինչ կարող եք ասել, ձեզ առաջարկել են կաշառք վերցնել եք արդյոք։ Ոչ, բոլորովին ոչ, եւ այն անձինք, ովքեր նման հայտարարություններ են անում, կան համապատասխան մարմիններ, որոնք իրավասու են հետաքննություններ անցկացնելու եւ հետաքննության արդյունքում իրենց որոշումները կայացնելու։ Ես կարող են մեղադրել ձեզ մի քանի միլիոն։ Ամեն ինչ էլ հնարավոր է։ Դատավորի աշխատանքի պարագայում ամեն ինչ էլ հնարավոր է, հաշվի առնելով, որ այդ կարծիքները եւ սրացումները ի հայտ են գալիս այն դեպքերում, երբ որ Վճռաբեկ դատարանի վարույթում կոնկրետ գործեր են լինում։ Լուծման ենթակա։ Կարող ենք ենթադրել, որ Սահմանադրական դատարանում ձեր գործընկեր դատավորների պաշտոնանկության այդ գործընթացը, որի արդյունքում այդ 3 թափի հաստիկ ազատվել է եւ այսօր դուք առաջադրվել եք մեկի համար, արդյոք դուք դա իրավաչափ սահմանադրական եք համարում այդ ամեն ինչը, քանի որ համաձայնվել եք առաջադրվել։ Բավականին հետաքրքիր հարց տվեցիք, շնորհակալություն։ Եթե կարճ ասեմ, ոչ, այդ ենթադրությունը կամ դատողությունը չեք կարող ասել,
ունենալ, ավելի երկար ներկայացնեմ հետևյալը։ Մենք ունենք այսօրվա դրությամբ սահմանադրություն եւ ընդունված օրենք։ Եվ մենք դատավորներս պարտավոր ենք իրականացնել օրենքի ընդունումից հետո կատարված գործողությունները, թե քաղաքական տեսանկյունից մինչև օրենքի ընդունումը ինչ է տեղի ունեցել, մենք դատավորներս դրա գնահատականը տալու իրավունքը չունենք։ Մենք ունենք սահմանադրություն, ունենք օրենք, պարտավոր ենք կատարել օրենքի պահանջները։ Պարտավորեցել չէ կատարել եւ առաջարկել։ Դու կարող ես համարել օրինակ հակասահմանադրական, ինչպես օրինակ նախագահ տեխնատներից Գոր Հովհաննիսյանը հրաժարվեց երկրորդ անգամ։ Հարգելիս, դուք հիմա շփվում եք գործող դատավորի հետ, իսկ գործող դատավորը նման գնահատականներ չի կարող տալ։ Դուք պատկերացրեք գործող դատավորի վարքագիծը, երբ գնահատական է տալիս որևէ ընդունված սահմանադրական նորմի կամ օրենքի եւ որակում է որպես ոչ օրինական գործընթացով կամ օրինական գործընթացով ընդունված նորմատիվ ակտ։ Հակառակ հարգելիներս, ինձ որպես մարդ շատ բան կարող է հուզել եւ ես որպես մարդ շատ մտորումներ կարող եմ ունենալ, բայց չէ, որպես դա ես թույլ յուրաքանչյուր դատավոր պարտավոր է կատարելու օրենքի պահանջները եւ մենք դատավորներս պարտավոր ենք կատարելու, որը եւ կատարվել է դատավորների ընդհանուր ժողովի Այն ինչ որ գրված է օրենքում, այն ինչ որ գրված է սահմանադրությամբ, դա կաշկանդում է բոլորին։ Հակառակ պարագայում պատկերացրեք մի իրավիճակ, գործող դատավորը X կամ Y օրենքի նորմա ասում է ես գտնում եմ հակաօրինականը, մենք ինչ ենք խրախուսելու եւ քարոզելու մեր վարքագծով, որ յուրաքանչյուր քաղաքացի, ով օրինակ հանրաքվեի ժամանակ սահմանադրությանը դեմ է քվեարկել, ինքը կարող է ասել ես սահմանադրական նորմերը չեմ կատարում, որտեղ ես հանրաքվեին դեմ եմ քվեարկել։ Ես ներողություն եմ խնդրում։ Ես ներողություն եմ խնդրում, պարտավոր եմ գտնվելու Եկամուտների հետ կապված հայտարարների հետ կապված նույնպես կասկածներ կան, մասնավորապես դեր անչափահաս որդին Դավիթ Ես կարճ պատասխանեմ նվիրատվություններ հայտարարել, Անիկ Բաղդասարյանից դեմ կապվում է, ինչպես։ Անիկ Բաղդասարյանից նվիրատվություններ։ Անիկ Բաղդասարյանը ճանաչում եք։ Այո, ճանաչում եմ, իր տատիկն է։ Իր տատիկն է, այո, եւ նորից եմ ասում եմ պատառիկները, որ ես մամուլում կարդացի, որ 2019 թվականից առաջ դա չի հայտարարագրվել։ Ինչ եմ ասում, տարակուսանք է առաջանում արդյոք հանձնաժողովը այդպիսի բան է ասել։ Չի հայտարարագրվել, որտեղ 2019 թվականից առաջ այդպիսի գործարք տեղի չի ունեցել։ Դա տեղի ունեցել 19 թվականին եւ 19 թվականին թե իմ հայտարարագրում, թե բարեվարկության հարցաթերթիկում դա